Հիմա ուզում եմ կարդալ Ռեհանի 40 օգտակար հատկությունների մասին։ Ռեհանը բավականին հաճախ է օգտագործում սննդի պատրաստման ընթացքում։ Այն օգտակար հատկություններ ունի նյութափոխանակության, իմունային համակարգի համար։ Ինչով է օգտակար նյութափոխանակությունը։ Ռեհանն օգնում է լավացնել նյութափոխանակությունը և կանխարգելել դրա հետ կապված խնդիրների առաջացումը։ Ակտիվացնում է նյութափոխանակությունը, ինչի շնորհիվ բարդ յուրացվող մթերքն ավելի լավ է յուրացվում։ Կանխարգելում է բերանում տհաճ հոտի առկայությունը։ Օգնում է պայքարել սրտխառնոցի դեմ։ Խթանում է ախորժակը։ Ինչով է օգտակար նյաշտային համակարգին։ Ամրացնում է նյաշտային համակարգը, օգնում է թուլանալ, ազատվել ստրեսից և տագնապից։ Օգնում է պայքարել անքննության դեմ, կարող է օգնել դեպրեսիայի դեմ պայքարում, ազատում է ֆիզիկական և մտավոր հոգնածությունից։ Ինչով է օգտակար իմունային համակարգից։ Նպաստում է այրյան մաքրմանը, կարող է կանխարգելել գրիպն ու մրսածության հետևանքով հիվանդությունները, կարող է օգնել իջեցնել ջերմությունը, հակասնկային ազդեցություն ունի, բնական հակափորփոկային միջոց է, կարող է օգնել գլխացավի, ատամի, դաշտային ցավերի դեպքում, օգնում է պայքարել հազի դեմ, ճնշում է մակապույզների ակտիվությունը, օգնում է շնչուղիների հիվանդության դեմ, օգնում է պայքարել փոշկապության դեմ, օգնում է մաքրել օրգանիզմն ու նիհարել։ Միզամուխ հատկություն ունի, օգնում է պայքարել հեղուկի կուտակման դեմ։ Հագեցածության զգացում է հաղորդում, կարող է օգնել իրիկամներից քարերի դուրս բերմանը, կարող է օգնել ազատվել հոգնածությունից, ազատում է որովայնի փքվածությունից։ Օգտակար է մաշկի և մազերի հետ կապված խնդիրների դեպքում, հակաօքսիդանտ ազդեցություն ունի, ինչի շնորհիվ օգնում է կանխարգելել մաշկի վաղաժան ծերացումը, լավացնում է այրան շրջանառությունը, կանխարգելելով մազաթափությունը, օգնում է պայքարել բշտիկների դեմ, նպաստում է վեշկերի ապակիմմանը, օգնում է սպիտակեցնել ատամները։ Ինչու է օգտակար ռեհանը։ Լավացնում է այրան շրջանառության անոթների վիճակը, արդյունքում կաշկավորում է ճնշումը, խոլեստերինի մակարդակը, լավացնում է հիշողությունն ու մտավոր կարողությունները, կարկավորում է այրան մեջ շաքարի մակարդակը, խթանում է կաթի արտադրությունը կերագրող մոր օրգանիզմում, կանխարգելում է գլխապտույտը, նպաստում է բերանե խորոչի վեշկերի ապակիմմանը, օգնում է պայքարել միջատների դեմ, կարող է օգնել լավացնել տեսողությունը։ Այս կանը ինչ ուզում էի ձեզ հետ կիսվել ռեհանի օգտակար հատկությունների մասին։ Եթե այս թեման ձեզ դուր եկավ, դուք էլ կիսվեք մյուսների հետ, ովքեր որ բաժանորդակրված չեն այս ալիքում, թող բաժանորդակրվեն, որ ոչ մի օգտակար թեմա բաց չթողնեն։ Այս կանը հաջողություն ձեզ։